Ազգերի ձևավորման և պետականության կերտման ընթացքում իրադարձություններ են լինում, որոնք կանխորոշում են նրանց հետակա ճակատագրերն ու դառնում ապագայի հենասյունը։ Իր գոյության ողջ ընթացքում հայ ժողովուրդը միշտ էլ խորապես գիտակցել է, որ ամենամեծ արժեքն անկախ պետականությունն է։ Անկախ պետականության ձգտումը ծնվել է հայ ինքնության գիտակցության առաջին իսկ օրվանից, որի համար նա պայքարել է հարյուրամյակներ շարունակ, հաղթահարել օտար տիրապետությունների լուծը և կերտել իր ուրույն ինքնությունը։ Մեր ժողովուրդը լցվել է պետականաշինության գործին ամենատարբեր ձևերով և դրսևորումներով պատմության ամենատարբեր ժամանակաշրջաններում։ Հայրենասիրություն մարդկային առաքինությունների հենասյունն է, ազգապահպանության կարևոր երաշխիքը։ Այս ֆիլմը պատմում է ենթիաճանների տոհմի և նրանց թողած ժառանգության մասին։ Ֆիլմը նկարահանելու համար օգտագործել ենք Հայաստանում և Հայաստանից դուրս գտնվող արխիվների մեծածավալ նյութեր, ցավոք թե ներքաղաքական, թե հասարակական խնդիրների պատճառով որոշ փաստաթղթեր ոչնչացվել են։ Այնուհանդերձ, մենք կարողացել ենք վերագտնել դրանք և երկար ուսումնասիրությունների արդյունքում նկարահանել ենք այս ֆիլմը, որի համար ներկայացնում ենք ձեր դատին։ 1918 թվականին Հայաստանի անկախության հռչակումը նոր էջ բացեց հայ ժողովրդի բազմադարյան պատմության մեջ։ Ունենալով վիթխարի քաղաքական նշանակություն, այն միաժամանակ կարևոր ազդակ հանդիսացավ ազգի հասարակական ու հոգևոր զարթոնքի համար։ Իր գոյության առաջին իսկ օրվանից անկախ Հայաստանի նորաստեղծ կառավարությունը հայտնվում է դժվարին պայմաններում։ Շուտապույտ լուծում են պահանջում երկրի առջև ծառայած բարդ ու բազմաբնույթ քաղաքական, տնտեսական և սոցիալական խնդիրները։ Այսուհանդերձ, չնայած այս լուրջ մշակույթի և արվեստի զարգացման համար խիստ անբարենպաստ իրադարձությանը, Հայաստանի ղեկավարությունը հետևողական քայլեր ձեռնարկեց մշակույթային քաղաքականություն ձևավորելու, հայ արվեստն ուժեղացնելու, արհեստագործական կյանքին նոր շունչ հաղորդելու, դրա ձեռնհաս ուժերը պատմական հայրենիքի հետ կապելու, այստեղ կենտրոնացնելու ուղղությամբ։ Հիշենք, որ մինչև այս ազգային գրեթե բոլոր կարևոր կենտրոնները գտնվել են Հայաստանից դուրս։ Ռուսաստանի, Եվրոպայի մերձավոր արևելքի հայաշատ քաղաքներում, Թիֆլիսում, Կոստանդինապոլիսում, Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում և իհարկե Արևմտյան Հայաստանում։ Իհարկե, Հայաստանի առաջին հանրապետության մշակութային կյանքը ոչ միայն պետականության հոգատարության արդյունք էր։ Կարևոր գործոն էին նաև հայրենիքը վերագտած ժողովրդի լավատեսական սպասումները, մարդկանց անձնական խանդավառությունը, հայրենիքին և ազգին ծառայելու անկեղծ ցանկությունը։ Ազգային պետականության, թեկուզ և կարճատև գոյության պայմաններում նման մղումները պարարտ հող էին գտնում։ Մի շարք անվանի քաղաքական գործիչներն իրենց ավանդն ունեցան հայ քաղաքական մտքի, մշակույթի, արվեստի, արդյունաբերության և տնտեսական զարգացման գործում։ Թբիլիսիի նահանգում մի շարք արդյունաբերական ճյուղեր կենտրոնացված հայ արդյունաբերողների ձեռքում և մենաշնորը պատկանում էր հայերին։ Կան մի շարք պատմական փաստեր, որոնք դրա վառ ապացույցն են։ Նրանց թվում էին նավթարդյունաբերող նավթի արքա Ալեքսանդր Մանթաշյանցը, առևտրական նավթարդյունաբերող Միրզոյան եղբայրները, բարերար Միքայել Արամյանցը, գինեգործ և կոնյակագործ Ներսես Թայիրյանը, գինեգործ Նիկոլայ Շուստովը, ծխախոտագործ Համբարձում Ենֆիաջյանցը, Ենֆիաջյանների ազգանունը, ինչպես հայկական մի շարք ազգանուններ, ունի յուրօրինակություն։ Արխիվներում կարելի է հանդիպել այս ազգանվան տարբեր ձևակերպումներ. Ենֆիաջյան, Ենֆիաջյանց, Ենֆիաջով, հայ անվանի քաղաքական գործիչները, բարձր գնահատելով հայ մարդու համար հայեցի անուն ազգանուն ունենալու կարևորությունն ու խորուրդը, սեփական օրինակով են հայկականացվել իրենց անուն ազգանունը։ Արամ Մանուկյանն է հրաժարվել իր նախկին Սերգեյ Հովանեսյան անուն ազգանունից, Հովանես Քաջազնունին Իգիթխանյանից, հայ մեծահարուստ Գալուստ Գյուլբեկյանն հաճախ հանդես է եկել Վարդ Պատրիկ անունով, Համբարձում Ենֆիաջյանցը ազգանունը փոխել է Ենֆիաջյան։ Իսկ ինչ վերաբերվում է Յանց ձևակերպմանը, Յանց վերջացանցով ազգանունները, այ պատմագրության մեջ հանդիպում են դեռևս 4-ից 5-րդ դարերում։ Ժամանակի ընթացքում ցտարը սղվել է,
բայց որոշ ազգանունների դեպքում դրանք պահպանվել են։ Ինչ է նշանակում ինֆեաջի, դա մոտրապես արաբական ծագում ունեցող խոսք է, որը նշանակում է թութուն։ Կարելի է ենթադրել, որ դեռ Էրզրումում իրենք զբաղվել են թութունագործությամբ։ 42 թվից հետո տոհմի մի մասը տեղափոխվում է Թիֆլիս։ Գերդաստանի ավակը և ծխախոտի ֆաբրիկայի հիմնադիրը համբարձում Մկրտիչի Ինֆիաջանցներ, ով ծնվել էր 1824 թվականին Կարինում, 1846 թվականին սովորել է Ներսիսյան դպրոցում, Թիֆլիսում, հետագայում նաև աշխատել որպես ուսուցիչ։ Ավակն ու համբարձումը սկսում են Թիֆլիսում 42 թվից սկսված, ծավալում են մեծ գործնեություն։ Սկզբից ինչ խոսք փոքրիկ մի հատ գրատուն են բացում։ Նրանք հավաքագրել են նաև մեծ թվով հայկական հին ձեռագրեր, օտարլեզու բառարաններ, համաշխարհային պատմության վերաբերյալ ձեռակերտ աշխատություններ, նպաստելով հայ հրատարակչության գործի զարգացմանը։ Իրանք գրագետ մարդիկ են լինում, գիրքը հասկացող մարդիկ են լինում, դրա համար որոշում են ստեղծել գրատուն։ Եվ գրատունը ստեղծելուց հետո լայնացնում են գրատան հնարավորությունները, ճանաչում են ստանում գրատան միջոցով շատ տեղեր, ոչ թե մենակ Թիֆլիսում, այլ ռուսական կայսերությունում և կայսերությունից դուրս։ Դրանից հետո դրանք ծավալում են մի ուրիշ աշխատանք, ստեղծում են տպարան։ Ինֆիաջանների գրախանութում առկա էին եղել Վենետիկում, Վեննայում, Մոսկվայում, Կոնստանդինապոլիսում հայերեն լեզվով տպագրված գրքեր։ Համբարձում ինֆիաջանցը ձեռնարկատիրությունից բացի զբաղվել է գրահրատարակչական և հասարակական գործներությամբ։ 1860-ից 70-ական թվականներին հայտնի հրատարակիչ էր, տպարաններ, բազմաթիվ ազգանպաստ գործերի ձեռնարկող և կազմակերպիչ։ Նա աշխատակցել է Կովկասում հայերեն առաջին պարբերականին, Կովկաս շապատաթերթին, որը լույս էր տեսնում Թիֆլիսում 1846-ից 1847 թվականներին։ 1859 թվականին հիմնել է տպարան ձուլարանով տպագրել բազմաթիվ գրքեր։ 1860-ից 1863 թվականներին եղել է իր հիմնադրած Կռունկ հայոց աշխարհին ամսագրի տնօրենը և հրատարակիչը։ 1863-ից 1886 թվականներին հրատարակել է Մեղու Հայաստանի լրագիրը։ 1876-ից 1881 թվականները Փորձ ամսագիրը։ Համբարձում ինֆիաջանցը 1860-ից 1880-ական թվականները տպագրել է Խաչատուր Աբովյանի, Պերջ Պրոշյանի, Ղազարոս Աղայանի, Գաբրիել Սունդուկյանի, Ռաֆու և այլոց երկերի առաջին հրատարակությունը։ Հայ արդյունաբերողների մեջ առանձնահատուկ դեր ունի համբարձում ինֆիաջանցը, որը նաև հայ տպագրության պատմության մեջ ուրույն ներդրում ունեցող անձնավորություններից է։ Ինչպես հայտնի է, 1859 թվականին ինֆիաջանը ստեղծեց տպարան Թիֆլիսում, սկզբում ձուլարան, այնուհետև նաև վերածեց նաև տպարանի, որը շատ մեծ դեր խաղաց Թիֆլիսի, որը այն ժամանակվա Անդրկովկասի կենտրոնն էր, ընդհանուր մշակութային կյանքի զարգացման գործում, և բացի դա էլ ինֆիաջանը մեծ դեր է ունեցել հայ մշակույթի գործիչների, գրողներ, հրապարակախոսներ, խմբագիրներ և այլն օժանդակելու հարցում, թերթերի տպագրության հարցում, հատկապես այդ առումով հիշարժան է Կռունկ հայոց աշխարհի պարբերականը, որը հենց տպագրվում էր ինֆիաջանցի տպարանում։ Պետք է նշել, որ համբարձում ինֆիաջանին շատ բարձր են գնահատել իր ժամանակակիցները։ Օրինակ Ղազարոս Աղայանը, որ իր աշխատանքային գործունեությունը սկսել էր համբարձում ինֆիաջանի տպարանում, իբրև սկզբում ձուլարանի աշակերտ, այնուհետև տպագրիչ գրաշար, հետագայում տպագրած իր հուշերում նշում է, որ հայ մշակույթի զարգացման գործում 1860-ական թվականներին որև մեկ այնքան մեծ դեր չի ունեցել, ինչքան համբարձում ինֆիաջանը։ Ընդ որում հրատարակվել էին այս շրջանում 5-րդ դարի հայ պատմիչներից սկսած, Մովսես Խորենացու հայոց պատմությունից, Ակադանգեղուսից վերջացրած ժամանակակից պատմիչների գործերով, ինչպես իրենք են գրում։
Քաղաքային հասարակական կառավարչության անդամ 1856-ից 1857 եւ 1864 թվականներին եղել է դումայի պատգամավոր։ Սարդարապատի ազգային թանգարանում Հայաստանի առաջին հանրապետության հռչակմանը նվիրված ցուցադրության հատվածում արկային պատմական փաստեր եւ բացառիկ ցուցանմուշներ, որոնք փաստում էին Ինֆիաջաների Գերդաստանի անցած ուղին։ Սրանք այնպիսի փաստեր էին, որոնք առիթ էին տալիս հրատարակելու Ինֆիաջաների հետնորդն ու այդ ազգանվան կրողը լինելու համար։ Հայ առաքելական եկեղեցու և հայ պետականության անխոնջ գործնեությունը կարևորել է Ինֆիաջաների ընտանիքի կողմից։ Գրիգոր Ինֆիաջանը հայ եկեղեցու առաջամարտիկներից է եղել 1890-ականներին։ Նա ուսուցանել է երեխաների հոգևոր արժեքների և քրիստոնեության մասին։ Խնդիր էր դրել իր առջև ոչ թե ստեղծել հոգևոր միաբանություն, ինչպես Մխիթարյաններին ներ կամ ինչպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ հոգևորականներն էին պատրաստում Սևանակղզում ստեղծել հոգևոր միաբանություն, այլ Ինֆիաջանցը միտք էր դրել աշխարհիկ միաբանություն ստեղծել, որտեղ իմի կբերվեին, կհավաքվեին մտավորական բոլոր ուժերը, բոլոր կարող ուժերը, ինչպես ինքն էր այն ժամանակ շեշտում, իսկ գրողներ, հրապարակախոսներ, խմբագիրներ, սրբագրիչներ, և կստեղծեր մշակութային մի մեծ կենտրոն։ Անվանի գործարար համբարձում Ինֆիաջանցը Կախետում Սղնախի գավառ Լազոտեղ գյուղի մոտ ուներ ծխախոտի ցանքսեր։ Հայ գաղթականները զբաղվում էին հատկապես ծխախոտագործությամբ, որի մշակումը նորամուծություն էր ամբողջ Անդրկովկասի տարածքում։ Առաջին հայերը հանձինս Ինֆիաջանների ընտանիքի փորձարկեցին ծխախոտի արտադրությունը, որը շարժառիթ դարձավ այլազգերի, մասնավորապես ռուսների և վրացիների համար զբաղվելու այս շահավետ գործով։ Նրանք դեռ փոքր հասակից, Ավետիք Ինֆիաջանը արդեն Սամսունի շրջանի ծխախոտագործության լավագույն ավանդույթները յուրացնելով, ընդամենը մի պարկ ծխախոտով ժամանել է Թիֆլիս 17 տարեկան հասակում։ 1852 թվականին Թիֆլիսում հիմնել է ծխախոտի գործարան։ Թիֆլիսում երկրորդ խոշոր ծխախոտի մեքենայացված ձեռնարկությունը, որտեղ սկզբնական շրջանում աշխատել է 80 մարդ։ 1855 թվականին Ինֆիաջանները ունեին գլանակի կրպակներ, մեկը Երևանյան հրապարակում, Թամամաշյանի Իջևանատան առաջին հարկում, մյուսը Վելյամինովսկայա փողոցում, Խոջա Մինասյանի Իջևանատանը։ Սրանք քաղաքում ծխախոտի առաջին քաղաքակիրթ վաճառատեղիներն էին։ 1889 թվականի աշնանը Թիֆլիսում կայացավ գյուղատնտեսական և արդյունաբերական ապրանքների Կովկասյան առաջին արդյունահանդեսում, ամբարձում Ինֆիաջանցն արժանացավ ոսկե մեդալի սեփական ցանքերից բարձր որակի ծխախոտի արտադրանքի համար։ Այս գերդաստանի կարևորագույն դեմքերից մեկն էր ավագ Ինֆիաջանը, ծխախոտագործության արքան, ինչպես նրան բնորոշում էին ժամանակակիցները, ծագումով Սևծովյան Սամսուն քաղաքից էր։ Նախնիների փոխանցմամբ 1880-ական թվականներին 17-ամյա պատանին եկել է Թիֆլիս և սկսել զբաղվել ծխախոտագործությամբ։ Նրանց պետք եկավ 15 տարի, որպիսի կարողանան այդ քաղաքում կազմակերպել ծխախոտագործության արտադրություն, և 20-րդ դարի սկզբին Թիֆլիսը դարձավ ծխախոտագործության կարևորագույն կենտրոններից մեկը ողջ Անդրկովկասում։ Շատերն էին զարմանում Ինֆիաջանների հաջողությունների և առաջնորդի հստակ կերպարի վրա։ 1 ռուբլուց 80 կոպեկը ներդնում էր այդ ծխախոտի գործարանը լայնելու, զարգացնելու, նոր սարքավորումներ ձեռք բերելու, բանվորների աշխատավարձը պատշաճի ներկայացնելու համար։ Ընդ որում պետք է ասել, որ այդ ծխախոտի գործարանի ֆաբրիկայի արտադրամասի գրեթե բոլոր տարածքները, որտեղ այն ընդգրկվել է և որտեղ աշխատել են բանվորները, նրանց նկատմամբ հատուկ հոգատարություն է դրսևորվել Ինֆիաջան եղբարների կողմից։ Եվրոպական պետություններում Ինֆի ապրանքանիշը տարածվում և մեծ համբավ էին ձեռք բերում։ 1940-ականներին վեր էր խոյանում Թիֆլիսի Սոլոլակ թաղամասում Ինֆիաջանների առանձնատունը։ Ավակ Ինֆիաջանը արդյունաբերող միլիոներ Թիֆլիսի ամենահարուստ մարդկանցից մեկն էր, ղեկավարում էր Ինֆիաջանների ծխախոտային գործարանը,
տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում հայտնի ծխախոտագործության կենտրոններից մեկը։ Գործարանի արտադրանքը տարածվում էր ամբողջ աշխարհում եւ մեծ ճանաչում բերեց ենթիաջաների ընտանիքին։ Այս արտադրության ծխախոտները կարելի է տեսնել Կիևի խանութներում, Մոսկվայի ռեստորաններում, Ռոստովի շուկաներում, Բաքվի կենտրոնում։ Ենֆի ապրանքանիշի մասին խոսում էին Պետրոգրադում, Վիլնյուսում եւ նույնիսկ Եգիպտոսում։ Ավակ ենֆիաջանի մահից հետո ծխախոտի արտադրությունը չկանգնեց եւ շարունակեց տարածվել աշխարհում մեկ։ Վկայություններ կան, որ արտադրություններ են հիմնել Եգիպտոսում, Հնդկաստանում եւ Միջին Ասիայում։ Համբարձում ենֆիաջանը թվում էր, թե իր ամբողջ ներուժը դրել է ծխախոտի արդյունաբերության մեջ, բայց պետք է նշել, որ նաև նա մեծ ներդրում է կատարել իր որդիների կրթման, զարգացման գործում։ Նշեմ, որ Արտաշես Ենֆիաջյանը հոր խորհրդով ստանալով կրթություն, շուտով տեսնում ենք, որ Սանկտ Պետերբուրգի առևտրի համալսարանն ավարտելուց հետո վերադառնում է Հայաստան։ 1897 թվականին Սղնախի գավառի Մաշնախրի գյուղի մոտ ծխախոտի ցանքսերն ընդարձակելու նպատակով նրան թույլատրել է 12 տարով վարձակալել 4 հողատարածք։ Նա վերազինեց հոր ծխախոտի գործարանը, ամբողջովին մեքենայացրեց, որն աշխատում էր նաև էլեկտրաշարժիչով, ինչն էլ նպաստեց արտադրության աճին։ Շնորհիվ տեխնիկական վերազինման Արտաշես Ենֆիաջյանը գործարանը ընդլայնեց, արտադրությունը 20-րդ դարի սկզբին տալով 600 000 ռուբլի արտադրանք։ Արտադրում էր 258 000 ռուբլի վերամշակված թութուն և 336 000 ռուբլի ծխախոտ ու գլանակ։ 1916 թվականի տվյալներով Թիֆլիսի նահանգում ծխախոտի 6 խոշոր գործարաններում աշխատում էր 860 մարդ և միասին տալիս էին 2,810 000 ռուբլի արտադրանք։ Դրա գրեթե կեսը, 1,300 000-ից ավելի, տալիս էին ծխախոտի արդյունաբերության 2 հսկաները. Բոզարջյանց և Որդիներ ընկերությունը և Արտաշես Ենֆիաջյանցի ֆաբրիկան, որոնցում աշխատում էին 455 մարդ, ընդհանուր 820-ից։ Արտաշես Ենֆիաջյանցի ֆաբրիկան թողարկում էր Սոլիդնայա, Ինտելիգենտնայա, Էքստրա անվանումներով ծխախոտներ և Լև անվանումով գլանակներ։ Ֆաբրիկայի ֆիրմային խանութները գտնվում էին Վորոնցովյան փողոցում, Երևանյան հրապարակում, Կովկաս հյուրանոցի նկուղային հարկում։ Ծխախոտագործությունը կարևորագույն գործոններ տնտեսության մեջ, որտեղ կարողացել էր աչքի ընկնել Ենֆիաջյան ընտանիքը։ Համբարձում Ենֆիաջյանը կարողացել էր ստեղծել մի այնպիսի տնտեսություն, որը որ բացի արտադրությունը նաև կարողանում էր իր արտադրանքի սպառումը իրականացրել Եվրոպայում և ընդհանրապես տարբեր աշխարհամասերում։ Միայն այն փաստը, որ 1902 թվականին Չիկագոյի ցուցահանդեսում գրավեց ամենապատվավոր մրցանակներից մեկը Ենֆիաջյանների արտադրանքը, ծխախոտը, խոսում է այն մասին, որ այդ դժվար ժամանակահատվածում մարդը ունեցել է կարևոր շնորներ ձեռնարկատիրական գործունեության մեջ և կարողացել է հասնել նաև օվկիանոսից այն կողմ։ Արտաշես Ենֆիաջյանցը Թիֆլիսի վաճառական բանկի հիմնադիրներից էր։ Մասնակցել է 1916 թվականին հայկական միասնական բանկ ստեղծելու նպատակով խոշոր արդյունաբերողների և բանկերի Թիֆլիսյան խորհրդակցությանը։ Արտաշես Ենֆիաջյանը եղել է հայկական դրամի մշակողներից մեկը։ Նա եղել է Թիֆլիսի քաղաքային դումայի անդամ, վաճառականական վարչության ավագ տեղակալ, Առևտրի և մանուֆակտուրային կոմիտեի, Ալեքսանդր Մանթաշյանց, առևտրային դպրոցի և Թիֆլիսի առաջին առևտրային ուսումնարանի հոգեբարձուների խորհրդների անդամ։ Նա 1909 թվականին հոր 300 հատոր հայերեն գրքերը նվիրեց Կովկասի հայոց բարեգործական ընկերությանը։ 1905 թվականից սկսած Արտաշես Ենֆիաջյանը զբաղվում է քաղաքականությամբ։ 1905 թվականին ակտիվ մասնակցություն է ունեցել Մշակթերթի շուրջ համախմբված խմբի գործնեությանը, որը հետագայում դարձավ հայ ժողովրդական կուսակցության կորիզը։ Իր ներդրումն է ունեցել քաղաքական ծրագրերի մշակման ու իրականացման գործում։ Արտաշես Ենֆիաջյանը գործում մասնակցություն է ունեցել հատկապես տնտեսական հատվածի մշակմանը, որում հայտարարեց, որ պաշտպանում է կապիտալի, մասնավոր սեփականության և շուկայական հարաբերությունների գերակայությունը։
Արտաշես Սենֆիաջյանը հաճախ էր հանդես գալիս տնտեսությանը և սոցիալական կյանքի զարգացման վերաբերյալ ծրագրերով, որոնք տպագրվում էին ժողովուրդ և ժողովրդի ձայն պաշտոնաթերթում։ Արտաշես Սենֆիաջյանը Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար նշանակվեց 1918 թվականի նոյեմբերի սկզբներին։ Մի ժամանակաշրջան, որը ես կանվանեի Հայաստանի առաջին Հանրապետության պատմության ամենադժվար, նույնիսկ անհույս մի ժամանակաշրջան։ Նշեմ, որ այն ժամանակ ֆինանսների նախարարությունը զբաղվում էր բազմաթիվ գործառույթներով, ինչպես հարկային, մաքսային, այնպես էլ գանձապետական և բանկային համակարգերով։ Իսկ Արտաշես Սենֆիաջյանը բանկային համակարգում թերևս չուներ իր ընկերազանցողը։ Հենց նրան էր, որ պատկանում 1919 թվականի բյուջեի նախանշման, նախագծման և հայկական ազգային դրամ ունենալու աշխատանքները։ Արտաշես Սենֆիաջյանը հայտարարեց, որ նոր տարում ներկայացնելու է կայուն պետական բյուջեի նախագիծ և միջոցները ձեռնարկելու սեփական դրամ ստեղծելու ուղղությամբ։ Նրա շնորհիվ ծրագրվեց պետության բյուջեն և մշակվեց համապատասխան ծրագիր, որը երկրորդ անգամ վարչապետ ընտրված Հովհաննես Քաջազնունին ներկայացրեց Հայաստանի խորհրդարանին։ Իրեն շատ բարձր էր գնահատում առաջին վարչապետ Հովհաննես Քաջազնունին։ 1919 թվականի սկզբներին իր կնոջը գրած նամակներից մեկում ուղղակի նշում է, որ ասում է, իմ կաբինետի ամենափորձառու և ազնիվ աշխատակիցը Արտաշես Սենֆիաջյանն է։ Երբ 1919 թվականի մայիսի 28-ին ընդունվեց անկախ և միացյալ Հայաստանի մասին ակտը, հիմնավորելով, որ այն միակողմանի բնույթ է կրում, չունի Փարիզում գտնվող ազգային պատվիրակության ղեկավար Պողոսն ու բարի հավանությունը, չի բխում հայկական հարցի միջազգային իրավիճակից, չի համապատասխանում հայ ժողովրդի շահերին, հետևաբար չի ընդունում այն, և պահանջեց չեղյալ հայտարարել այդ ակտը։ Կառավարությունը մերժեց ընդունել այդ պահանջը, և 1919 թվականի հունիսի 24-ին 4 նախարարներ՝ Սուրեն Հարությունյանը, Արտաշես Սենֆիաջյանը և Քրիստոֆոր Մերմիշյանը կառավարության կազմից դուրս եկան և կոալիցիան վերջ գտավ։ Ի վերջո, քաղաքական փոփոխությունների և անկայուն վեճի պատճառով Արտաշես Սենֆիաջյանը տեղափոխվեց Բելգիա։ Արտաշես Սենֆիաջյանը թվում էր, թե որպես ֆինանսական մեծ կարողությունների տերազնավորություն կզբաղվեր իր ձեռներեցությամբ և այլևս չէր երևա մեր հասարակության այսպես հորիզոնում, սակայն շուտով մենք նրան կտեսնենք Սևերի պայմանագրի բանակցությունների ժամանակ։ Հարց է այսօր պատմության մեջ, թե ինչ գործուներ Արտաշես Սենֆիաջյանը Սևերի դաշնագրի բանակցությունների ժամանակ։ Պարզվում է, որ այնտեղ էր նա Վետի Սահարոյանի խորհրդականի կարգավիճակով և այնտեղ էր նա հատկապես իր ազգասիրության և հայրենիքի սիրելու մղումով։ Բրյուսելում նա հիմնեց Ենֆի անունով ծխախոտի ֆաբրիկա։ Այնտեղ հիմնականում աշխատում էին բազմաթիվ գաղթական կովկասահայեր։ Արտաշես Սենֆիաջյանը մահացել է 1924 թվականի մարտի 4-ին։ Արտերկրում աշխատանքի վերումով բազմիցս առիթ եմ ունեցել լսելու Սենֆիաջյանների մասին։ Օրինակ Բելգիայում իմ զրուցակիցներ հայտնի գործարար Յանիկ Քալանթարյանը և պատմում էր, որ իր նախնիների բիզնես գործընկերներն են եղել հենց Սենֆիաջյանները, որոնք խոշոր գործիչներ են եղել ծխախորդագործության ասպարեզում, և Բաստոս ապրանքանիշը, որը Բելգիայում և Ֆրանսիայում բավական տարածված էր, հենց նրանց հիմնադրած ընկերությունն էր։ Արտաշես Սենֆիաջյանցի կրտսեր եղբայրը, որպես գործարարար հաջողությունների է հասել նավթարդյունաբերության ոլորտում։ Նա Թիֆլիսահայ վաճառական Բաքվի նավթարդյունաբերության հիմնադիրներից Հովհաննես Միրզոյանի ժառանգների կողմից 1886 թվականին ստեղծված Միրզոյան եղբայրներ նավթարդյունաբերական և առևտրային ընկերության տնօրեններից էր։ Այնի թիվս 17 այլ կազմակերպությունների մտնում էր 1912 թվականին Լոնդոնում Ստեփան Լիանոսյանի ստեղծած օյլ նավթային խոշոր կազմակերպության մեջ։ Միրզոյան եղբայրների ընկերությունը դարձավ նավթարդյունաբերական ազդեցիկ ձեռնարկություններից մեկը։ Դա արդյունքեր կազմակերպության ղեկավարների, այդ թվում Տիգրան Սենֆիաջյանցի մասնագիտական արդյունավետ գործնեությանը։ Տիգրան Սենֆիաջյանցը
Թիֆլիսում հայտնի էր իր հասարակական գործնեությամբ։ Նա 4 տարի անընդմեջ 1902-ից 1905 թվականներին եղել է Թիֆլիսի քաղաքային դումայի վարչության անդամ։ Արտաշես Սենֆիաջյանների 3 որդիները իրենց կյանքը շարունակեցին Բելգիայում, Բաթումիում, և միայն նրանցից մեկը, Լևոն Սենֆիաջյանը, բնակություն հաստատեց Երևանում։ Լևոն Սենֆիաջյանը զբաղվում էր գիտական աշխատանքով։ Նա ուսումնասիրել ու զարգացրել է ծխախոտագործության մասին նախնիների թողած ժառանգությունը։ Տեխնացուական աշխատանքը նվիրված է եղել բամբուկի որպես նոր կուլտուրայի ձևավորմանը Հայաստանում։ Պատահական չի նրա աշխատությունը բամբուկի և նոր կուլտուրայի ստեղծման մասին հատուկ աշխատություն գրեց և հրատրագեց 1953 թվականին։ Նրա գրած նաև գրքերով դաստրագրվել է կենսաբանների մի ամբողջ սերունդ։ Տեխնացուական թեզը պաշտպանելուց հետո վերադարձել է հայրենի գյուղ Այգեհովիտ, ինչը բավականին անսովոր երևույթ էր սովետական ժամանակաշրջանում։ Այդ շրջանում գիտության մարդիկ գիտական կոչում ստանալուց հետո մնում էին քաղաքում։ Ի տարբերություն այլոց, Լևոն Սենֆիաջյանը առանձնակի կարևորում էր բնության հետ անմիջական կապը։ Խորհրդային տարիների գյուղատնտեսության այս նոր ճյուղի զարգացումը Լևոն Սենֆիաջյանի վաստակն է։ Լևոն Սենֆիաջյանի զավակները Ռուբենը, Ռաֆայելը, Սարգիսը և Սուսաննան նույնպես գիտության և կրթության ոլորտում մեծ ավանդ կուտակած մասնագետներ են, ովքեր իրենց կյանքի ողջ ընթացքում զբաղվել և զբաղվում են կրթությամբ։ Վահե Սարգսի Սենֆիաջյան ծնվել է Երևանում, Կոնդ թաղամասում, գիտաշխատողի և մանկավարժի ընտանիքում։ 1996-ից 1998 թվականները ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ավարտել է Երևանի հայ բուսակ համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետը, 2005 թվականին նույն համալսարանի մագիստրատուրան գերազանցությամբ, 2010 թվականին տնտեսագիտության ինստիտուտի ասպիրանտուրան, տնտեսագիտության թեկնածու, դոցենտ է, 30-ից ավելի ծրագրերի և գիտական հոդվածների հեղինակ է։ Ստացել է նաև միջազգային կրթություն, միջազգային դասընթացների է մասնակցել Մոսկվայում, Բրյուսելում, Ստրասբուրգում և Լոնդոնում։ 2004-ից 2009 թվականները զբաղվել է գիտակրթական գործնեությամբ, զբաղեցնելով Երևանի հայ բուսակ համալսարանի պրոռեկտորի պաշտոնը։ 2003-ից 2006 թվականները եղել է ազգային ժողովի առընթեր երիտասարդական հարցերի գլխավոր քարտուղար, հետագայում 2013 թվականին ճանաչվել է որպես նոր սերնդի ամենազդեցիկ քաղաքական գործիչ։ Պարգևատրվել է 3 տասնյակից ավել պետական, ազգային և միջազգային պատվոգրերով։ 2007-ից 2009 թվականները զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի խորհրդականի պաշտոնը։ 2009 թվականից ազգային ժողովի պատգամավոր է, վերընտրվել է 4 անգամ։ 2006 թվականից Բարգավաճ Հայաստան Կուսակցության քաղաքական խորհրդի անդամ է։ Մինչև 2018 թվականը ղեկավարել է Բարգավաճ Հայաստան Կուսակցության երիտասարդական միությունը որպես հիմնադիր նախագահ։ 2019 թվականին ընտրվել է ազգային ժողովի փոխոսնակ, ներկայացնելով ընդդիմությունը։ Ամուսնացած է, ունի 3 զավակ։ Ի սկզբանե պետք է ասեմ, որ դեռևս 1800-ականների սկզբից սկսված Սենֆիաջյանների տոֆմի պատմության մասին բավականին մեծ ծավալի լուսանկարներ, փաստաթղթեր կան մեր ընտանիքի ձեռքի տակ, նաև բավականին մեծ ծավալի արխիվային փաստաթղթեր կան, որոնք տարբեր ժամանակահատվածներում կարողացել ենք ուսումնասիրել և պատմաբանների կողմից էլ ուսումնասիրությունների առարկա է դարձել։ Եվ դեռևս միջև առաջի հանրապետության ձևավորումը Սենֆիաջյանների տոֆմի ներկայացուցիչները բավականին ակտիվ գործունեություն են ծավալել տնտեսական հարթակներում, մասնավորապես ծխախոտագործության ոլորտում, տարբեր արտադրությունների, աշխատությունների հետ կապված լայնածավալ աշխատանքներ են ծավալել և հասարակության մեջ բավականին հայտնի մարդիկ են եղել։ Հիմնականում այդ գործնեությունը եղել է Արևմտյան Հայաստանի տարածքում, այդ ժամանակաշրջանում, հետագայում գործնեությունը ծավալելով տեղափոխվել են Թիֆլիս քաղաք, ներկայիս մայրաքաղաք Երևան, Բաթումի քաղաքում են իրենց գործնեությունը ծավալել և առաջին հանրապետության
ստեղծման իսկ առաջին ծրագրերի մասնակից են եղել առաջին հանրապետության արդեն իսկ կայացման փուլում են մեծ ներդրում եւ լումա ունեցել իրենց հասարակական քաղաքական ակտիվ գործունեությունը ծավալելով հանդերձ Արտաշես Սենֆիաջանը ավելի ուշ դառնում է առաջին հանրապետության ֆինանսների նախարարը եւ ինքը եւ իր որդիները ծավալում են արդեն իսկ քաղաքական եւ հասարակական գործունեություն տնտեսականին զուգահեռ Խորթային ժամանակահատվածում պետք է առանձնակի շեշտադրումով կարևորեմ, որ տոհմի ներկայացուցիչները զբաղվել են հիմնականում գիտական գործունեությամբ, եւ իմ պապը Լևոն Սենֆիաջանը, եւ իմ հայրը Սարգիս Սենֆիաջանը, եւ հորեղբայրներս Ռաֆայել Սենֆիաջանը, Ռուբեն Սենֆիաջանը, հորաքույրը Սուսաննա Սենֆիաջանը, նրանք շատ ակտիվ զբաղվել են գիտամանկավարժական գործունեությամբ, ունեցել են գիտական կոչումներ, Եվ այս ամենին զուգահեռ պետք է առանձնատուկ նաև ասեմ, որ տոֆմի մեր մեծերի կողմից մշտապես կարևորվել է վերաբերմունքը հայ առաքելական եկեղեցուն, միշտ կարևորվել է մեր ընտանիքում, մեր տոֆմի կողմից ուսումը, որ գիտելիքներում մարդ պետք է լինի մրցունակ, գիտելիքների պաշարը պետք է լինի բավարար, հետագայի գործնոյության մեջ Եվ միշտ ժողովրդի ընդհանուրի պետության նկատմամբ պետք է ունենալ վերաբերմունք։ Այս սկզբունքներն են հիմնական, որ փոխանցվել են մեզ եւ մենք էլ մեր հերթին փորձում ենք փոխանցել արդեն իսկ մեր սենյուրներին, մեր որդիներին։